Joe Biden-ի ելույթից հետո Էրդողանի մոտ գլխապտույտ է սկսվել, ինչից հետո նրան տեղափոխել են հիվանդանոց բացառիկ մանրամասներ։ Արգելի բարեկամներ, ինչպես հայտնի է, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի առողջական վիճակը վերջին շրջանում կտրուկ վատ տարածել էր։ Թուրքական անդիմադիր մամուլը բավական հետաքրքիր տեղեկություններ է հրապարակել կապված Թուրքիայի ղեկավարի հետ։ Ըստ մամուլում տեղ գտած տեղեկության Էրդողանի ինքնազգացողությունը անսպասելի վատացել է, հատկապես այն դեպքից հետո, երբ նա ուղիղ եթերով հետևել է ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենի ուղերձին կապված հայոց ցեղասպանության ճանաչման հետ։ Նշվում է, որ սկզբում նախագահը գլխապտույտ է ունեցել, ինչից հետո թեթև ուշագնացություն։ Էրդողանի անվտանգության աշխատակազմը անմիջապես կանչել է նրա անձնական բժշկին, ինչից հետո սակայն նախագահին տեղափոխել են Ստամբուլի հիվանդանոցներից մեկը։